Արգելի գործ ընկերներ, մենք Փաթեթի առաջին ընթերցմամբ քննարկումն ավարտեցինք եւ այժմ պետք է մեր քվեարկությամբ դիրքորոշում ցուցաբերենք։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման մասին օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի Փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 80 դեմ 28 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Արգելի գործընկերներ, այս պահից սկսած դուք ունեք 3 ժամ գրավոր առաջարկներ ներկայացնելու համար, որից հետո հանձնաժողովը ունի 3 ժամ իր եզրակացությունը տալու համար։ Գիտեք, չենք կարող կանխատեսել, որքան կտևի այդ 3 ժամվա մեջ, 10 րոպե թե 3 ժամ հանձնաժողովի նիստը։ Խնդրում եմ այդ հաշվարկով ուշադիր եղեք կոչնակին, որպեսզի այսօր համապատասխան ժամին դեպի երեկո անենք երկրորդ ընթերցման քննարկումը, այժմ նիստը ընդհատվում է։